Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վայ, Արամ, դու կրակ ես, անկոչ հյուրի պես եկավ, մեջքը դեմ տվեց Ռեբեկային ու հայացք էր նետում։ Մի սիրուն վերջաբան մտածեք ու ավարտեք էս սերիալն էլի, շատ եք ձգում, էլ իմաստ չկա», գրել են հեռուստադիտողները։ «Էնպես եմ ուզում Սառային հարսի շորով տեսնեմ, երեք քույրերի հարսանիքը մի օրում թողեք լինի, շատ գեղեցիկ կլինի ու հետաքրքիր», գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Եվան ու Դիանան լավ էլ իրար գտել են, զգում եք, չէ՞, որ Եվան գողանալու ա Դիանայի երեխային։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Արամը շատ լավն ա էլի, Սառան միշտ բարի ու ազնիվ աղջիկ ա, մնում ա Արմանն ու Էլկան միանան, այ էդ իդեալական կլինի, Սարոյանը միշտ ամեն ինչին լավ ա նայել, չի թողի, որ բաժանվեն, համակարծի՞ք եք։